Առավոտյան 7:30. Խնդրեմ, առավոտյան ժամը 7:30, սեպտեմբերի 28-29 ավելի շուտ, առավոտ շուտ 7:30, խնդրեմ. Սեպտեմբերի 29, 2024 թիվ, այդքան զանգեր, այդքան ահազանգեր, մաֆիան գործում ա, խնդրեմ. Նայեք ստե, նայեք. Առավոտյան 7:30, սեպտեմբերի 28, 2024 թիվ, 29 ավելի շուտ. Լցրեց, առավոտ սկսվեց. Ինչեմ, նայեք ստե, նայեք ստե. Էլ ոստիկանություն, էլ բնապահպանություն, սա ինստիտուտները սատկած են երկրում, չկա ոչ մեկ, նայեք ստե. Լցրեց, ներքևն է ճանապարհն անցնում. Աղբաթափությունը շարունակվում է, սեպտեմբերի 28, դիմել ենք ՊՎՑ-ին, դիմել ենք ոստիկանություն, նույն ձևի աղբաթափում են. Յոթերորդ բեռնատարն է թափում. Ժողովուրդ ջան, այս է ժամը 8:08 րոպե, 45 րոպե առաջ զանգել ենք ոստիկանություն, ոչ ոստիկան կա, ոչ մեկ չկա, 45 րոպե ահա զանգենք արև ոստիկանություն, որ սենց բան է տեղի ունենում, նայեք ստե, 8:08 րոպե է մույս բեռնատարը բերեց, ու սենց հերթով, էսի արդեն 4-րդն է, նայեք ստե, նայեք ստե, այս է 4-րդ բեռնատարն է, խնդրեմ, ու սենց հերթով գալիս են, 15-20 րոպեն մեկ, նայեք ստե, նայեք, այսի 8:08 է, 45 րոպե առաջ ոստիկանություն ենք զանգել, ահա զանգենք արել, որ սենց բան է տեղ ունենում, ոչ ոստիկան կա, ոչ զանգ կա հետ, ոչ մեկ չկա, նայեք ստե, խնդրեմ, հոպա, էլի նույն օրն է, 29 սեպտեմբեր 2024 թիվ, լցրեց, որ ասմա անտերություն է, սրա մասին է խոսք, էլի, հետո խոսում են, երկիր պրկենք ես անենք, եկ եկ պրկեք, նայք ստե, այսենց, լցրեցին, երորդ բեռնատար, 45 րոպե ոստիկան ենք սպասում, այսենց, լցրեց, 10:20-27, ժողովուրդ ջան, ես Ելենին գործն է, որը որ առավոտվանից մենք ոստիկանություն ենք զանգել, խնդրեմ, նայեք, նույն վիճակն է, ոչինչ չփոխվեց, Արաբկիրի շրջան, Արաբկիրի շրջան, առավոտվա 7-ից ահա զանգում ենք ոստիկանություն, ոստիկան չկա, աղբը լցվում է, 10:20-27, 7, 8, 9, 10, 11, 12, 5 ժամա ոստիկան չի գալի, որ ես սրանց հարցերը լուծի, ստեն նայք ինչ է կատարվում, էլ ստեն նայք, ու գնաց էլի խողովակի վրա խմելու ջրի, նայք ստեն, նայք, 10:20, նայք ստեն ինչ է կատարվում, ես բարդակը երկրի, եսի երկրի բարդակ է կոչվում, էլի, ոչ մեկ ոչինչ չգիտի, անտերությունը սենց է լինում, նայք, ով ուրդ է ինչ ուզում անում, այսի կոչվում է անտերություն, լցրեց, հիմա կթող